Հաջորդ խնդիրը հետևյալն է, ես ուզում եմ, որ մենք գնահատենք նաև ինչպիսին է այնուամենայնիվ անվտանգային իրավիճակը մեր տարածաշրջանում։ Ես պիտի ասեմ, որ այո, հայտարարությունների մակարդակում մենք տեսնում ենք որոշակի լարվածություն։ Բայց նաև օգտվելով այն առիթից և գուցե հետահայաց մեղավոր զգալով այն բանում, որ մենք հանրության հետ ոչ ամբողջ տեղեկատվությունն ենք կիսել և հայտնի հանգամանքների պատճառով և օգտվելով առիթից, որ ահա հրապարակային քննարկելու դաշտը մեզ հայտնի իրադարձություններից հետո ընդլայնվել է, ես ուզում եմ մի քանի շեշտադրումներ անել։ Առաջինը, ինչպիսին է խաղաղության պայմանագրի բանակցությունների ընթացքը։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը Վաշինգտոնում ադրբեջանական կողմին է փոխանցել մեր մեկնաբանությունները և մեր առաջարկները, մեր տեքստը ըստ էության խաղաղության պայմանագրին վերաբերվող, և մենք սպասում ենք Ադրբեջանի արձագանքներին, և այդ արձագանքների առումով պիտի ասեմ, որ այնուամենայնիվ մենք տեսնում ենք նաև լարվածության որոշակի միտումներ, և այդ լարվածությունը կապված է նաև կոնկրետ իրադարձությունների և կոնկրետ իրավիճակների հետ։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը հստակ է, որ Ադրբեջանի զորքերը պետք է դուրս գան Հայաստանի օկուպացված տարածքներից 2021 թվականի մայիսի 11-ից առաջ գոյություն ունեցած դիրքեր։ Ըստ էության միջազգային հանրությունը աջակցում է մեր այս դիրքորոշումը, մենք հույս ունենք, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը նույնպես մեր այս դիրքորոշումը կպաշտպանի։ Իհարկե տարօրինակ է իրավիճակը, որովհետև թվում է, թե հակառակը պետք է լիներ, ՀԱՊԿ-ը պետք է պաշտպաներ հստակ, և մենք մյուս գործընկերների հետ պետք է աշխատեինք դիրքորոշում կառուցելու համար, բայց մենք հիմա ուղիղ հակառակը ունենք, և ես հույս ունեմ, որ մենք նոյեմբերի 23-ին Երևանում տեղի ունենալիք ՀԱՊ գագաթաժողովի ընթացքում այս կոնսենսուսը կարձանագրենք։ Սա սկզբունքային որոշում է և դիրքորոշում է Հայաստանի Հանրապետության համար։ Ես ուզում եմ շատ հստակ լինել, մենք չենք ուզում ՀԱՊԿ-ին ՀԱՊԿ Ադրբեջան պատերազմ հրահրել, ոչ, մենք ասում ենք, որ քաղաքական դիրքորոշումը արձանագրումը ինչ է ՀԱՊԿ-ի ընկալումը այս իրավիճակի և ինչ քաղաքական դիրքորոշում է ՀԱՊԿ-ը արձանագրում այս իրավիճակի հետ կապված, մեզ համար չափազանց կարևոր է, և ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերմունքը ՀԱՊԿ-ի նկատմամբ և մեր հարաբերությունների ապագայի նկատմամբ ձևավորվելու է հենց այս հարցի իրավիճակի հետ կապված։